Ողջույն. Այսօր մեր իրականությունը գալիս է փաստելու, որ երբեմնի հայկական շոու բիզնեսից մնացել են միայն փշրանքներ։ Բիզնես. Սա է հիմնական շարժիչ ուժը մեր հայրենական երկարվեստը կերտողների համար։ Շատ երկիչներ ստիպած ռեալիզացվում են ռեստորանային համալիրներում։ Մյուսներն են նկարահանում են հերթական կլկլոց հիշեցնող երգերի հիման վրա թանկարժեք տեսահոլովակներ։ Օր-օրի ավելի անգույն ու միանման դեմքեր, մեկը մեկից ոչնչով չտարբերվող երաժշտություն եւ տեսահոլովակներ։ Եվ ուրեմն եկեք հասկանանք, արդյոք ամեն բան անդառնալի է, թե այնուամենայնիվ կան դեռ արտիստներ, ում համար առաջնայինը լսարանին որակյալ նյութ մատուցելն է, ոչ թե հարսանիքների համար պահանջարկ ունեցող թեմաներով երգեր թողարկելը։ Գնացինք. Արամ Մեմպետրի. Մարդով իրեն փորձել է տարբեր ժանրերում եւ բոլորում էլ փայլել է իր աշխատասիրությամբ ու տաղանդով։ Սկսած հայտնի 32 ակումբից մինչեւ իր տեսակի մեջ մեր երկու միակ առաջին դեմ գեղարվեստական դրամա կատակերգությունը։ Ամենուր նա փայլում էր իր աշխատասիրությամբ ու տաղանդով։ Դե իսկ նրա երաժշտական ունակություններն ու ճաշակը ուղղորդել են նրան ամենուր։ Անգամ հայտնի X Factor հեռուստաշոուն վարելիս նա պարբերաբար ապացուցում էր, որ իսկապես տաղանդաշատ երիտասարդ է։ Մեկը մեկից հաջողված ու սիրված երգեր ու տեսահոլովակներ, որոնցում շեշտը դրված է որակի վրա։ Միլիոնավոր դիտումներ YouTube հարթակում։ Հայտնի Եվրատեսիր մրցույթում էլ 2014 թվականին Արամը փայլեց իր երգելու տաղանդով։ Երկի ճիշտ ընտրությամբ եւ գրագետ մատուցմամբ։ Հուսանք, որ նրա գործունեությունը դեռ երկար ժամանակ կուրախացնի հայ ունկնդրողին։ Իվետա Մուկուչյան, երգչուհի, ով հայ հանդիսատեսի դատին ներկայացավ դեռևս հայ սուպերստար նախագծում։ Տարեց տարի Իվետան շարունակում էր կատարելագործել իրեն ու իր ձայնը։ Գերմանիայի Voice նախագիծը նույնպես եկավ փաստելու, որ նա արժանի երգչուհի է, ինչպես Հայաստանում, այնպես էլ նրա սահմաններից դուրս։ Ինչ երգու տեսահոլովակ էր, որ երգչուհին չթողարկի, միևնույնն է, աչքի է զառնում լուրջ ու գրագետ մոտեցումը։ Սկսած հագուստի ու դիմահարդարման ընտրությունից մինչև տարբերվող ու հետաքրքիր մտահղացումները։ 2016 թվականին երգչուհին փայլեց իր կատարմամբ արդեն Եվրատեսիր մրցույթի բեմում։ Չնայած երգչուհու տեսահոլովակներն արժանի են շատ ավելի մեծ դիտումների, միևնույնն է, մենք վստահ ենք, որ նրա արվեստը դեռ գնահատվելու է ըստ արժանվույն։ Սիրուշո. Նա երգչուհին է, ով միշտ հավատարիմ է մնացել իր ոճին և երաժշտական ճաշակին, սակայն դրա հետ մեկտեղ կատարելագործվել ու անընդհատ ավելի լավն է դարձել։ 2008 թվականին քելեքելե երգով նա ներկայացրեց Հայաստանը Եվրատեսինում և դա արեց ինչպես միշտ մեծ պատասխանատվությամբ։ Դե իսկ վերջին տարիներին նրա տեսահոլովակները փոքրիկ ֆիլմեր են հիշեցնում, և անզեն աչքով էլ տեսանելի է այն ահռելի աշխատանքը, որ երգչուհին իր ստեղծագործական խմբի հետ միասին կատարում է։ Հայկական արմատներին ավելի մոտ լինելու եւ հայ երկարվեստի գոհարներն ու մշակութային մեծ արժեքները նորովի ներկայացնելու եւ պատմության գրկից վեր հանելու մտահղացումը Սիրուշոյին ոգեշնչում է նորանոր արժանի տեսահոլովակներ ստեղծել, որոնց միջոցով աշխարհի տարբեր կետերից մարդիկ ծանոթանում են հայ տեսակի հետ։ Սոնա եւ Գարիկ. Այս զույգը երաժշտական նոր շունչ ու մոտիվներ մտցրեց հայկական էստրադա։ Հնին նոր շունչ, իսկ նորին նոր որակներ հաղորդելու միտումը ստիպում է հիանալ իրենցով։ Առայժմ նրանց արվեստը ըստ արժանվույն գնահատված չէ, սակայն իրենք իսկապես ունեն երաժշտասեր հասարակության մի հոտ զանգվածի սերն ու հիացմունքը։ Սոնա Ռուբենյանի քաղցր ու զուլալ ձայնը և Գարիկ Պապոյանի կրեատիվ մտածողությունը ձևավորել են հպարտության տեղի տվող մի խումբ, որոնցից անընդհատ նոր տեսահոլովակ է ակնկալում։ Այսօրվա տեսահոլովակում տեղ գտած վերջին երգչուհին Սրբուհի Սարգսյանն է։ Երիտասարդ երգչուհի, ով հայտնի դարձավ դեռևս X Factor նախագծից, փոքրամարմին գեղեցկուհի հիասքանչ տեմբրով և մեծ աշխատասիրությամբ։ Չնայած նրան, որ 2019 թվականին Եվրատեսիր մրցույթում նրա Walking Out երգը եզրափակիչ չանցավ, միևնույնն է, ոչ ոք չի կարող հերքել, որ նրա ձայնային տվյալներն ու հիասքանչ կատարողական արվեստը մնացին շատերի սրտերում։ Դե իսկ ուկրաինական Voice նախագծում նրա փայլուն մասնակցության և մեկը մեկից հիասքանչ ելույթների մասին կարելի է առհասարակ լռել։ Չնայած քիչ թվով տեսահոլովակներին, պետք է նշել, որ նրա մի երգը կարող է մրցել շարքային երգչի ամբողջ երգացանկի հետ,
վստահ ենք նրա կարիերան դեռ մեծ վերելքներ կլինեն։ Դե իսկ մենք մեծ սիրով կհետևենք եւ կուրախանանք մեր ազգի արժանի ներկայացուցիչի հաջողություններով։ Այսքանն էի պատրաստել այսօրվա համար։ Դե իսկ ձեզնից հասնում է լայք դնել տեսանյութին եւ բաժանորդագրվել ալիքին, որպեսզի բաց չթողնեք մեր հետագա տեսանյութերը։ Մնացեք բարով եւ խաղաղությամբ։ Առայժմ։